Սիրելի ընկերներ, դադարեք ուղարկել ինձ Նազիկ Ավդալյանի բավականին ուշացած գրառումը ու արդեն անտեղի գրառումը, տեսել եմ։ Բոլորս էլ հասկանում ենք, որ Նազիկը հիմա ինքնամաքրման քայլի է դիմում, որովհետև երեկվանից ամբողջ ազգը խոսում էր իր լռության, իրենց լռության մասին ու բավականին երկար ժամանակ հենց կոնկրետ Նազիկը ունեցել է հնարավորություն իր աջակցությունը հայտնելու Գագիկ Ծառուկյան անձին, իր քավորին, եւ խոսքը բնաւ այն մասին չի, որ կարիք կար մտնել քաղաքական հարցերի մեջ, ուղղակի կարելի էր զուտ որպես մարդ, որպես սանիկ գալ, թեկուզ եւ մի ծառի տակ լուռ կանգնել եւ իր լուռ աջակցությունը հայտնել որպես մարդ։ Բայց քանի որ այդ ամենը տեղի չի ունեցել, կարծում եմ, այդ ոչինչ չասող տեքստը շատ ավելի լավ կլինի ջնջի, եւ հորդորում եմ, որ ջնջի, որովհետեւ թե մենք, թե Գագիկ Ծառուկյանը չունի որևիցե մեկի, առավել եւս իր աջակցության կարիքը։ Իսկ այն ինչը, որ ես իմ էջում դրել եմ, դրել եմ իմ անձնական կարծիքը, ինձ որևիցե մեկը չի ասել, որ ես դա անեմ, որովհետև ես այդ տեսակը չեմ, ինձ քիչ թե շատ ճանաչող մարդիկ այդ մասին կփաստեն, բայց ասեմ, որ իմ կարծիքի հետ համաձայն են հազարավոր մարդիկ։ Փաստող նամակները մեծ ցանկության դեպքում կարող եմ դնել իմ էջում սկրիններով, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչ կարծիք ունեն իրենց մասին թե Նազիկ Ավդալյանը եւ թե Ռիփսիմե Խուրշուդյանը։ Ցավում եմ, կանայք, ցավում եմ։